Եվ այսպես ուշադրությունը հրատապ տեղեկատվությունը կներկայացնում անպայման դիտեք միջև վերջ։ Բացառված չէ այն, որ Լեռնային Ղարաբաղում կարող է տեղի ունենալ ռազմական գործողություններ։ Ադրբեջանը պարբերաբար դիմում է սադրանքների, իսկ ռուսական կողմից ոչ մի արձագանք։ Պարզ է, Ռուսաստանը Ադրբեջանի հարևանն է, իրենք ունեն միասին պետական սահման, իրենք ունեն միասին առևտրաշրջանառություն, ռուս-ադրբեջանական համաձայնագիր ստորագրվեց ռուս-ուկրաինական պատերազմից 1 օր առաջ, ու մենք եկել ես ռուսներին ասում ենք, Ադրբեջանը կրակում է խիստ դիրքորոշում արտահայտիր, քանի օր է կամ քանի շաբաթ է արդեն Ղարաբաղում գազի խնդիրը չի լուծվել, ու մենք ուզում ենք ռուսները ինչ-որ բան լուծել։ Եթե այսպես շարունակվեց, ուրեմն խնդիրը հետևյալն է. Ադրբեջանը ցանկանում է սկսել ռազմական գործողություն Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ վերականգնվելուց հետո։ Գրեթե արդեն մի քանի ամիս անց, կլինի 2 տարի, որ Լեռնային Ղարաբաղում եղավ պատերազմ, Ադրբեջանը տոնեց այդ պատերազմում հաղթանակ, հիմա այդ 2 տարին Ադրբեջան օգտագործեց վերականգնվելու համար, որպեսզի այն տարածքները, որոնց չի հասել, հասնի ռազմական գործողություններին շարունակություն տալով։ Պատերազմին պատրաստ է Հայաստանը, թե ոչ, սա էլ հարցի մյուս կողմն է, և տեսեք Ադրբեջանը Հայաստանին հրատապ ասում է. 5 կետ ենք առաջարկում, և 5 կետերին համաձայնություն եք տալիս, հարցերը լուծվում է, և Ադրբեջանը շատ լավ իմանալով, որ այդ 5 կետերից գրեթե ոչ մի կետ Հայաստանի ձեռնտու չէ, շատ լավ իմանալով, որ Հայաստանը 80-90%-ով կմերժի, ինքը կարա ասի, ես Հայաստանի խաղաղություն առաջարկեցի, Հայաստանին ասեցի ճանաչիր իմ տարածքային ամբողջականությունը, որը ճանաչել է աշխարհի մեծ մասը, ինքը չճանաչեց, գնաց ռազմական գործողությունների, և կարող են կրկին խնդիրը բարդել հայերի վրա, ասելով, որ մենք խաղաղություն առաջարկեցինք, հրաժարվեցին խաղաղությունից, հիմա պատերազմ է, այսինքն ընտրում է Հայաստանը, և իսկապես սա այսպես է։ Հայաստանին ինչու հիմա առաջարկում, երբ Ղարաբաղում կրակոցներ է։ Ուզում են ցույց տալ աշխարհին, որ իրենք խաղաղություն էին ուզում, բայց Հայաստանը չուզեց, և Հայաստանը չի կարող կանգնել Ռուսաստանին, Ամերիկային ու Ֆրանսիային, ասի, որ ինքը միևնույն է Ղարաբաղը Հայաստանի համար։ Ղարաբաղը այդ բոլոր երկրներով, ովքեր ճանաչել են Ադրբեջանի տարածք, իրենք Ադրբեջանի կողքին են կանգնելու, և աշխարհում Հայաստանը մնալու է միայնակ։ Այստեղ Հայաստանը ուրիշ բան պետք է անի, Հայաստանը պետք է ասի, ես Ղարաբաղը չեմ ուզում, բայց Ղարաբաղի ժողովուրդը ուզում է, որ ինքը ապրի այնտեղ իր իշխանությամբ, Ղարաբաղում լինի Ղարաբաղցու իշխանություն, Ղարաբաղը ունենա շփում իր ցանկացած երկրի, այսինքն Հայաստանի հետ, և Ղարաբաղն է որոշելու իր անվտանգությունը, Հայաստանը պահի, Ռուսաստանը, Ֆրանսիան թե Ամերիկա։ Սա արդեն հարցի ուրիշ կողմ է, այստեղ մենք հող չենք ուզում, այստեղ ասում ենք, այստեղ կա 100,000-անոց բնակչություն, և աշխարհը չի կարող թքած ունենալ այդ մարդկանց իրավունքների վրա, ինչքան էլ դա ճանաչված լինի Ադրբեջանի տարած, Դոնեցկը և Լուգանցկը ճանաչված էին Ուկրաինայի տարած, Ղրիմը ճանաչված է որպես Ուկրաինայի տարածք, բայց այնտեղ առանձնացված ղեկավարություններ են հաստատվել, և աշխարհը փաստացի դա պետք է ընդունի հետագայում, ինչպես ընդունեցին Հյուսիսային Կորեայի և Հարավային Կորեայի անջատումը մեկը մյուսից։ Այնպես էլ պետք է ընդունեն Ադրբեջանի և Լեռնային Ղարաբաղի անջատումը, և Լեռնային Ղարաբաղը պետք է ունենա անկախություն, լինի անկախ փոքրիկ պետություն, և լինի այնտեղ իրենց սեփական ժողովրդի կողմից ընտրված իշխանություն։ Քանի որ Ադրբեջանը մտածում է լարվածություն մտցնելու մասին, և նաև Ադրբեջանը մտածում է հետևյալը, որ Հայաստանը չի օգնում Ռուսաստանին, անգամ Երևանում այդքան մասշտաբային ցույցերի աջակցություն Ռուսաստանի չեն լինում, Ռուսաստանը կմերժի Հայաստանի կամ չի օգնի, սա էլ է նպաստում, որ Ադրբեջանը մտածի կրակելու մասին։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում դիտեք մինչև վերջ։ Ռուսաստանի Դաշնությունը ունի ցանկություն Նախիջևանում ադրբեջանցների հարցերը հրատապ լուծելու։ Նախիջևանը որպես սովետական միության ժամանակվա տարածք ինչ-որ որոշումով հայտնվեց ադրբեջանցների ձեռքում,
Եվ այդ որոշումը ուժի մեջ էր լինելու 100 տարի։ 100 տարին լրացել են, և Նախիջևանը այս պայդրությամբ շարունակում է գտնվել ադրբեջանցների զգողության տակ։ Ռուսաստանը ցանկանում է այնինչ իրենք արել են հասցնել ավարտին։ Սովետական Միության այն տարածքները, որոնք բաժանվել են 100 տարով, պետք է վերադարձվեն կրկին այն նույն կարգավիճակին, որում որ եղել են։ Նախիջևանը Ռուսաստանը հիմնական նպատակ ունի այնտեղ տեղակայել իր սեփական ռազմաբազաները։ Դա թույլ կտա Ռուսաստանին Թուրքիան ընդհանուր առմամբ վերցնել կիսով չափ շրջափակման մեջ։ Թուրքիայի և Ռուսաստանի վերջին շրջանում ակտիվ բանակցությունները նաև վերաբերվում են Կարս, Վան, Նախիջևան, Լեռնային Ղարաբաղ, մի խոսքով տարածքներ, որոնք անորոշ իրավիճակներում հանձնվել են թուրքերին, և այնտեղից տեղահանվել է մի մեծ բնակչություն։ Այստեղ այն հարցի պատասխանը չէ, թե հայերի համար ինչով լավ կլինի, որ ռուսները վերցնեն Նախիջևանը, չէ, որ Նախիջևանը եթե ռուսները վերցնեն, ապա դա հայկական չի լինելու և հայեր ինչ են նվիրելու։ Եվ շատ հնարավոր է, որ Ուկրաինայում ռազմական գործողություններում ռուսական հաջողությունից հետո Ադրբեջանը մի որոշ ժամանակ անց կորցնի վերահսկողությունը Նախիջևանի նկատմամբ, իհարկե, այստեղ կա նաև երկրորդ տարբերակը. Ռուսաստանը Ադրբեջանի հետ պայմանագիր է ստորագրել, և այդ պայմանագիրը ինչ-որ ձև Ադրբեջանին մոտեցրեց Ռուսաստանին, և չի բացառվում, որ մինչև Նախիջևանը ադրբեջանցների ձեռքից վերցնելը Պուտինը Ալիևին հրահանգելու է հետևյալը, որ խաղաղ ճանապարհով Ալիևի համաձայնությամբ Ադրբեջանում Լեռնային Ղարաբաղում և Նախիջևանում ստեղծվեն ռուսական ռազմաբազաներ, և Ռուսաստանը ունենա զորք ու վերահսկողություն այդ տարածքներում։ Բնականաբար այս դեպքում Ալիևը գիտի, որ մերժելու պարագայում ինչ կարող է լինել, ու ինքը ըստ ամենայնի չի ցանկանա մերժել Պուտինին, հետևյալ այդ առաջարկը, և Նախիջևանում, Ղարաբաղում, ինչու չէ նաև Ադրբեջանում կստեղծվեն ռուսական ռազմաբազաներ։ Ռուսաստանը նաև ունի հետևյալ ծրագիրը Ադրբեջանին կտրել Թուրքիայից և իրենով անել Ադրբեջանի նկատմամբ թուրքական վերահսկողությունը, քանի որ այստեղ Թուրքիան լրիվ այլ ուղղություն է բռնել և հակառուսական է, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, Թուրքիան չի կարող լինել Ռուսաստանի լիարժեք բարեկամը։ Կարող են ուղղակի ռուս-թուրքական բախումներ տեղի չունենան, բայց դա չի նշանակում, որ Ռուսաստանը Թուրքիային բարեկամ կարող է ընկալ։